Չածրելի քույրս եւ եղբայրս կպարեմեմ քեզի եւ իսկապես այսօր այդ օրն է որ դերը ստեղծեց պիտի ծնձանք եւ պիտի ուրախանանք որովհետեւ դերը հրաշքներ գադարող աստված է դուն դունը նստած տեղդ աշխատած տեղդ դերը քեզի քաղապարներ գուտա դերը քեզի փանալի անցեր գուտա դերը քեզի թուրեր գփանա դուն միայն իրեն հավատա թող դերը քո սիրդդ մխիտարե թող դերը քեզի իմաստություն դա թող դերը քեզի իր Սերով լեցնե, թող դերը քեզի ներելու ուժը եւ փապակը դա, որբեսի այդ անձը, որ քեզի ցավցուցած է, թուն իրեն ներես, օրհնես եւ քու փանդարգված փանդետ դուրս ելես։ Ամեն։ Այսօր ինձ համար դարձյալ ուրախ օր է։ Երբ որ դերոջը գծարայե, միշտ ուրախությունով գլեցվիմ, ամեն կսալ նույն ենք, եւ այսօր դարձյալ ունիմ երկու արժեքավոր քույրեր իմ հետս, առաջինը բոլորանուք, որոնք չեն ճանչնար, մեր շատ սիրելի արժեքավոր քույրը Arpi Rita քույր Շնորոքյան Թավիթյանն է, Rita քույր Շնորոքյան Թավիթյանը կրելու աստվածադուր դաղանդը ունի եւ գրած է շատ մկիրքեր, կքարոզե Սուրբ Գիրքի ստերդողություններ գնե, ճապահաս գիներու հոգևոր մայր է, նաև ոչ թե միայն ճապահասերու, այլ դարեցներու, իր բոլոր ժամանակը նվիրած է Աստծո։ Եվ ես կհավատամ սիրելիս, որ գյանքի մեջ զուգատիպություն բառը չի գա Աստծո զավակին, որովհետև մենք ինչ որ գնենք, պատահաբար չեն գներ, Աստծո ձրաքիրովն է որ գնենք։ Երբ որ գհավատանք Տերոջը, դերը մեր օրը օրհնած է։ Երբ որ իրեն գուքանք, արդեն մենք ձրաքիր ունենք։ Երբ որ գհնազանդինք իրեն, դերը իր ձրաքիրը կսկսի հայտնել մեզի եւ մենք ուրախությունով եւ հնազանդելով կգադարենք։ Ուրեմն Rita քույրը գճանչնամ իրեն դարիներ առաջ եկած էր Մոնտրիալ քույրերու ժողովի մարիտով եւ իր քիրքը ներգայացուց մեզի որ օրնապեր նրնենին է եւ անգեզատ ունի ուրիշ քիրքեր ունի բարե բդուխ սիտենին եւ ունի ավեդապեր ցտերին ուրեմն գրած է նաեւ անթարամ վարդեր եւ չորրորդ քիրքը դագավին պիտի ստանանք արդեն շուգայի վրա է Ինչ կան ասքիրքերուն մեջ։ Ասքիրքերուն մեջ ինքը գկրե քարոզներ, գկրե թարգմանված պատմություններ, գկրե վկայություններ, դաստիարակչական ինչ բան որ Աստծո զավակը, հայ զավակը գրնա ուսուցանվիլ եւ սորվիլ եւ իր հավատ կզորանա գրնաս գտնալ Rita քրոջ քիրքերուն մեջ։ Արիթով մը երկու շաբաթ առաջ դերոջը ծարայության մեջ Ես հաջող կկործածեմ իր քիրքերը, ուրեմն բացի մեկ քիրքը եւ դերը պատմությունը ինձի հանեց դիմացս եւ այդ պատմությունը երբ որ գարթացի սկանչացա։ Եվ քանի որ Rita քույրը այդ քույրերեն է որ երբ որ սկսա աս մինիստրին դերը աշխարի ամեն ամեն քույրեր եւ եղբայրներ ինձ ծանոթացուց Եվ ինքը անոնցմե է, որ միշտ գաղոթե ինձի համար գկաչալերե, գպարցրացնե, երբ որ բատկամը, երբ որ հարցազրույցը սիրե, անպայման voicemail գղրգե, եւ փառք ուտամ իր ցանկին համար։ Ուրեմն իմ եւ իր միջև մոդիգությունը ստեղծվեցավ, եւ այդ արիթով իրեն համար ցագեցա եւ ասի, «Գիտես Rita քույր, ես քու կրած բատմություններդ մեկը, ասինչ դեղը կործածեցի»։ Եվ գուզեմ գիտնալ այդ անձը, որ Իր մասին քրեցիր Արփի Կալայջան, որ հիմա գտեսնակ իրեն։ Արդյոք այդ անձը դագավին գաբրի, արդյոք այդ անձին հետ գապ ունիս, սա անշուշտ ունիմ։ Մեր Սուրբ Գիրքի սերդողությամբ կա մեր եկեղեցին է, շատ բերջախոս քույր մնե, ասի իրավ արդյոք գուզե իր ցանկին մասին վկայություն տալ։ Գհարցնեմ սա չեմ խորիր որ ոչս է եւ իսկապես շնորհակալություն կհայտնեմ աս արիթին համար նախ Rita քրոջը իսկապես որ ոչ թե միայն ինքը քրեց իր մասին հավաքեց դերը ուրգե ուր 2014-ին 13-ին կրված է աս պատմությունը եւ 2021-ին եւ դերը ինչպես այսօր գենտանի օրեն պիտի տեսնանք արփին եւ իր փեռնեն պիտի լսենք իր ցանկին վկայությունը Ամեն, ասիգա ֆիլմ չէ, ասիգա իրական է։ Rita քույր, ես շատ խոսեցա,
Kiden vor moda denen ku hede dal bidunenank dere arita pana yev lesenk ku portsarutyunerat vor inchpes hokevor mayr yegadzes kezi shat shnoragadutyun gehaytnem vorovedev yete tun chellair menk aisor bidi chigaranaink az zrutsaner ku zhamanagat tvir yev dramatretsir yev yete unis pam astelik kuzen kezme kezi lesel yev angmichabes antsnil arpi arpi krochet hartsazrutsin. Շատ-շատ շնորհակալ եմ Գարին քույրս, իսկապես որ սքանչելի է դեսնել Աստծո գործերը մեր յանքի մեջ, ամեն բաները բարի գործագից կլան։ Եվ իրականությամբ մեջ մեծ քիր կունիմ, եւ յանքիս պատմություն ունիմ, յանքիս հայերին։ Անանք որ ինչ որ գնեմ, դեռ չգուզեմ հայերին լան, դեռ թող ցոլա իմ մեջես, ադե իմ նաբադագս։ Ինչ որ գնեմ, գուզեմ որ դեռ փարավորվի, Աստծո խոսքը մաչերի տարնա, մարդիկ փրկվին, հոգեբարապես սորանան եւ վերականգնին։ Եվ արփիկույրը շատ-շատ կսիրեմ, իր առու կիդեն 30 տարի ավելի, որ հոսպես է դինագաբրինք միասին, եւ երկու շաբթի օրեր աղոթաժողով ունիմ, գուկա գիրագորերը եկեղեցի կդեսնենք, 5 շաբթի քույրերը ժողովին, Ավոր գուզե պասեդինա թողերամ է ամեն օր ժողով գա, իսկ ապես որ, բզիկ կաղաք է, բայց օրդնված կաղաք է, և ես պարկ ու դամ, որ դերը մեսոզ առաջնորդած է, ուրեմն պարկ ու դամ աստո այս արիտին համար, և ժամարակը գուզեմ արպի կրոչս տար, որբեսի բատմետ է դերը ինչպես իր գյանքի մեջ կործած է մանգութենեն իբեր, ինչպես սի դերը ամեն բանի նպատակ ունի, եւ այդ նպատակը իզին փառավորելու համար է։ Շնորհակալ եմ Գարին քույրս, կուզարայության համարան դերը օրդնե, Հիսուս կպատվիրե մեզ, որ լուսադու ընլանք, ինչպես ճրակ մութի մեջ, նույնպես մենք ալ լույս տանք, բոլոր աշխարհ խաբար է, ուստի պետք է փայլինք, տուն քո փոքրանգնիդ մեջ, եւ ես ալ, տուն ալ, ամենքս ալ մեր անգնիմ։ Իբարս Աստծո, որ Հիսուս մեր լույսն է, Եբ իր լույսով գկալենք, եկեք այսօր իր լույսը ծոլացնենք իր պարկին համար, ամեն։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ուրեմն անցնելով արփի քրոջ, արփի քույրիկ բարի եկերես։ Մի տեսանք։ Շատ ուրախ եմ աս արիթին համար, ուրեմն կուզեմ ցեզի գարչ երկու դողով իրեն ներկայացնել, մնացածը ինքը իր մասին է, որ պիտի խոսի, ուրեմն արփին Երեք դարեգանին շատ բարձր դակություն ունենա եւ ճշտապար իր դեսողությունը գործընծնե։ Բայց ունի շատ հզոր բգայություն եւ պատմություն եւ մնացածը պիտի ուզեմ, որ ինքը ասե, որ գրկնություն չլա։ Կխնդրեմ, որ արփի շնորհակալ եմ, որ եկար եւ չմերժեցիր դերոճը պարքին համար եւ հիմա ժամանակը քեզի պիտի դամ, որ թուն մեզի քո մասից խոսիս։ Հրամե։ Ես Աստծո սրտաց փառք կուտամ աս օրդյալ բադեհության համար, ինձի համար իսկապես ասիգա առանձնաշնորհում մնե, որ գրնամ աս մի քանի խոսքերովս, բարձ, դգար նախատասություններովս Աստված փառապանել։ Իմ նշանապանս եղած է, պիտի չմեռնիմ, հապա պիտի ապրիմ և դերոջը մեծ գործերը պիտի պատմեմ։ Գիտեք, ես շատ կսիրեմ դերը, քանի որ դերը իմ յանքիս մեջ ինձ շատ օգնած է զանազան ծևերով, իր զանազան գործերը տեսած եմ, զանազան հրաշքները տեսած եմ, գրեթե ամեն օր իր հրաշքները տեսած եմ, անով գաբրիմ եւ անով գզորանամ եւ անով միշտ առողջ կմնա իմ հոգիս եւ իմ մարմինս։ Անոր համար դերը կբաշտեմ, դերոջը փառք կուտամ եւ գսեմ օրդնյալ լա դերը, դերը սխալ բան չներ, դերը մի շիդակ բան գնե, գադարյալ Աստված է, փառք լա իր Սուրբ անվան։ Ես այո, հավաք կգնամ շարունակի։ Այո։ Ես իմ դեսողությունս, որ գործն ցուցած եմ, ինչպես որ Գարինը ասավ, երեք տարեկանից էր, այո, բարձր դակություն, Եվ հարսանետ հանածեմ, գարմրախտ կամ միզլս անգլերենով։ Եվ մեկ գիշերվա մեջ, երեք տարեկանից, երբ որ բարգեր եմ իրիկունը ժամը հինգին, արդու մամաս կարթնա և գտեսնե, որ իմ երկու աչքերը սալ ջեպ ջերմակ ծածկված են։ Աստծախ աչքս լման դուրս ելած է, հիմա աստծախ աչքս ապակի է, artificial աչք ունիմ, և աս աչքս, մի քիչ ջերմակ
ով ծածկված է, անմիջապես իս Բեյրութ դոկտոր Բաղդասարյանին գտանին, եւ հոմ դոկտոր Բաղդասարյանը գսե որ հիմա ջարչի գա, մեկ աչքին լույսը բավական լավ է, բայց մյուս աչքս արդեն չի գա, եւ անշուշտ ասի գա շատ մեծ գորուստ մը եղավ ինձի, ես այնադեն շատ չէի հասկնար, երեք տարեկան էի, բայց հիմակվա երեք տարեկանը չէի, հիմակվա երեք տարեկանները շատ ավելի դարբեր են, քան թե ասկի 70 տարի առաջ. Ուրեմն մամաս բաբաս շատ գծավին, բայց մեծ մամաս, քանի որ շատ հոգևոր գին մնե, շատ օգնած է մամայիս, եւ ինքը լսել է, որ զբիցիլական հաստատություն մը գա բուրջ համուդի մեջ, գուրանոց, որ գսեին Armenian, Swiss, French of Armenian, գուրանոց եւ քահլ Centers of Armenian Handicapped in Lebanon, գորոշեն, որ զիս հոնդանին, քանի որ լսել են, որ զբիցիլացի միսիոնարներ հոնգան, որպեսի այդ հաստատությունը գարավարեն, քանի որ երբ որ քաղտականություն եղած է հայերուն եւ շատ հայեր Հալեբ ակսորած են կամ ուրիշ տեղեր, զբիցիլացիները որ լսած են, որ հայերը շատ քեշ վիճակի մեջ են, որոշած են, որ քան եւ իրենց աչակցությունը եւ գարեկցությունը ցուցնեն, եւ շատ հոգեբորներ եկան զբիցիլացի եւ այնքան լավ հոգ տարին գուրանոցին, այսինքն մարտոց, եւ այնադեն գար արհեստանոց, որ այր մարդիկ հոնգ աշխատեին, աչազուրկ այր մարդիկ, շատ քեղեցիկ աթորներ, կողովներ, այսեք թադեր գշիրեին, եւ հոնգ գաբրեին եւ գշիրեին, եւ այդ մեսով իրենց նյութական հասույթը գաբահովեին, եւ թբրոց կար աչազուրկներու համար, անշուշտ ես էի մեկը, եւ ուրիշներ, կոնե 15-20 հոգի միտքս կա հիմա, որ գճանչնամ, եւ իրենք այնքան լավ մեզի հոգ տարին, եւ այս դերևդիգինը, որ Կարլ Մայեր, դերևդիգին Կարլ եւ Մարտա Մայեր էին, իրենք զավակչուն էին, բայց անոր համար իրենց սերը, իրենց կուտը, իրենց կարեկցությունը մեր վրա հաբագրեցան մեզի, եւ կարծես թե մենք իրենց զավակներն ենք, այնքան լավ մեզի հոգ տարին, եւ այնքան լավ հոգ կտանեին, այսինքն մամայես, բաբայես չիդեսա, քանի որ հոն չաբրեցա, քիշերոթի գեի, անոր համար իրենց մենք հայրիկ եւ մայրիկ կսեինք, եւ իրենք շատ կուրախանային, եւ այնքան լավ հոգ կտանեին, ամբեն տեսակ թբրոցի թասեր գուզեին, որ մենք առնենք, անոր համար հոն, երբ որ 4 տարեկան էի, արդեն սորվեցա բրեյլը, քանի որ աչազուրկ ուսուցչուհիներ ունեինք, երևակայեցեք, ոչ թե դեսնող ուսուցչուհիներ, աչազուրկ, անոնք մեր ձերքերը բռնելով մեզի Սուրբ Գիրքը կարդալդվին, եւ այս անշուշտ սկիզբը այ պենքի մը սորվեցանք, կարդալը, քրելը շատ դժվար էր, բադով բիսկանք, շատ գուլայինք, շատ գներվեինք, չերլար քանի տարեկան էիր այդ ժամանակ, որ սկսար լեզու սորվիլ? Այդ ժամանակ, որ սկսա լեզու սորվիլ, արդեն 19 կամ 10 տարեկան էի, սորվեցա լեզուն ասկիրերով, հայերեն արդեն առաջին լեզուն, որ սորվեցանք կարդալ, հայերենն էր, վերջը անգլերեն, արաբերեն, երբ որ բավական մեծա, ֆրանսերեն եւ գերմաներեն ալ սորվեցա, քանի որ զբիցիլացի էին միսիոնարությունը, չէ՞ որ ավելի իրենք իրարու հետ զբիցիլական լեզուն կխոսեին, ես ալ լսելով իրենց մեգարդեի, ինչ ասելի, ֆրանսերեն ալ սորվեց, քիչ մտած դվին, որպեսի, քանի որ վերջը սկսա աշխատիլ գուրանոցին մեջը, տելեֆոն, որպես տելեֆոն օպերատոր եւ որպես պատասխանատու, այնադեն ֆրանսերենի ալբետ կունեցա, բացություն մեկ կոմեն մյուսը գերտա, զիս մաստա, որ զվիցերյան գրգեցին, ֆրանսախոս ընտանիքի մեջ ապրեցա, որպեսի ֆրանսերենը սորվիմ, թե լսելով եւ թե ալ գարտալով. Լավ, դու լիպանան գաբրիս արաբերենա? Այո, սիգարձեմ, արաբերեն ասորվեցա, մաստավոր հոն գորանոցին մեջ արաբերեն սորվեցա, արաբ օրիորդ մը եկավ Երուսաղեմեն, ինքնալ աչազուրգեր, հելեն շահադի էր անուննալ,
եւ ինքնալ աչազուրգ էր եւ շատ կսիրեինք մեր արաբերեն ուսուցչուհին եւ շատ աղվոր մեզի արաբերեն սորվեցուց ճիշտ ուրիշ դպրոցներու բես կավայդ կարնեինք քրել գարտալ Քիրեք քրափար լեզու ուդին աս աշխարափար լեզու ամեն բան մենք հալ սորվեցանք շատ կսիրեինք արաբերեն երկեր սորվեցուց ասանգով արաբերեն նալ սորվեցանք եւ աս զբիցերիացի միսյոնարությունը այնքան ազդիվ էին որ մեզի շատ հոգ կդանեին մենք քիշերոթի էինք հոն մեզի ուր մաստաբոր դոնեշնով նվիրադություններով մենք կապրեինք հոն քանի որ մաստաբոր շատ շատ տրամ չի գար այո զբիցերիայեն գուքար տրամը բայց նորենալ բեյրութի ժողովուրդենալ գուքար ասենք թե ոչխար գղրգեին հավ եւ այլն ասանք թաներ Վերջը հակուսներ գպերեին եւ ամեն հինգ շաբթի մեր մայրիկը մեզի կգանչեր եւ հոն թերցակտոց կսեյինք, հոն մեզի կգանչեր եւ հոն այդ հակուսները մեզի կփորձեր։ Եթե լավ է հակցներ, եթե լավ չէ, չեր հակցներ, գսեր որ դո, ես չեմ ուզեր որ դուք լավ չերևիք, ես ուզեմ որ դուք լավ երևիք, քանի որ դուք աստուծո զավակներն եք, թակավորի մեզ պետք է ապրիք։ Անոր համար միշտ մեզի մեծցուցին you are somebody ասելով ասին որ ոյեբ ադեն մի գարձեք որ քանի որ չեք տեսներ I am nobody միսեք ասին you are somebody անակ որ մեր վրա շատ լավ աստեցություն ցկեցին ես շատ երկար գրնամ խոսիլ զբիցելիացներում մասին քանի որ իսկապես սկացված եմ եւ մինչեւ այսօր երբ որ սվի որ հայերուն քաղաքականությունը եւ այլն ես շատ շատ ուրախանամ եւ կմտածեմ միտքս կսկուկա այս զբիցելիացներուն ըրածը եւ քաղաքականության զավակներունալ այնքան գարեկցություն գծուցնեին քանի որ դարեթարցնին չէին իրեր աս մեզ մեծերը մեծ քուիրիկներ գսեին իրենց դարեթարցնին չէին իրեր բայց մայրիկը հայրիկը որոշած էին դարին մեկ օր եւ ճիշտ թեկտեմբեր 3-ն էր այդ օրը դարին մեկ օր դարեթարց կդոնեին փոլոր գուրարոցի ժողովրդին անոնք որ իրենց դարեթարցները չեն իրեր մաստաբոր ճաշարան մը գհավաքվեինք մեր ճաշարանի մեջը մաստաբոր գշկեին շատ քեղեցիկ լույսերով մոմերով ամեն տեսակ համաթամ ճաշեր մաստաբոր ճաշեր գնեին եւ դարեթարց կդոնեին եւ նվերներ կփաժնեին քանի որ իրենք դարեթարցին չէին իրեր բայց ես ալ փախտավոր գլայի ինձի մեծ միստերն ալ փախտավոր գլայի մենք ալ կդոնեինք ագարակ որ մեկ մեր դարեթարցները կիդեինք Եվ մաստավոր քեյք քշիմ վեր, միշտ քեյք չեմ քշիմ վեր, մաստավոր ջաշ։ Հոսալ հիշեմ որ Ալբեր Եղբար Սորոքյանը գար, որ ինչպես որ ասի որ donation of Gabrink, որ Ռիտա Քրոջ հոր եղբայրն էր, Ալբեր Եղբար Սորոքյան դալ մեր գրանոցին շատ մոտ բարեկամ էր, ինքը եւ Դիգին Մայդաշ Սորոքյանը, անպայման դարին մեկ կամ երկու անգամ Ալբեր Եղբար Սորոքյանը որ շատ նշանավոր ժամակորձ էր անպայման գրանոցին ցուկ կփերեր եւ հաց եւ հոր աղոտկով գնստեինք եւ գուդեինք Հիսուս ինչպես որ ցուկը արավ օրդնեց ինքնալ ցուկը կփերեր հավատացեք չեր բաքսեր այդ չափ ժողովրդին գավենդար ինչպես որ Հիսուսի ադեն օրդնվեցավ եւ Ալբեր Եղբայրը մենք շատ աղբոր երկեինք 5-6 աղջիկներ էինք աշակերտներ շատ աղոր երկեինք գիտեք երբ որ աչքի զորությունը քացած է ականջնից ավելի զորավոր էր անակ որ երկ մգլսեինք մեկ երկու անգամ լսելով մեկ երկու անգամ քարերը լսելով արդեն գսորվեինք ալբեր եղբայրը մեզի գարներ եւ ալեի գտաներ ինքը քանի որ ամեն գոմ գերտար ավետարանչություն կներ մեզա գարներ ալեի գտաներ եւ հոն մենք երբ որ երկեինք շատ շատ էր արցունքով Գոկային Ալբեր Եղբորքով գսեին որ մենք կուզենք ապաշխարել եւ որ աս աղջիկները որ աչք չունին ասանք ուրախ երկեն գոր մենք ինչու չապաշխարենք ինչու ուրախ չլանք ինչու հուսահատենք անակ որ Ալբեր Եղբայրը փնավ չեր զլանար անպայման մեզի կդաներ եւ մենք գնվակեինք ասալ ասեմ որ մենք նույնիսկ աչազուրգ ենք բայց դերը
զբիծելիածներուն սրդին վրա թրաձեր, որ մեզի նվակելալ սորվեցնեն։ Այս ուստ պավագան սուղ էր, պիանոն ամբեն մեգուս չգրծան դալ, մեկ հոգիի միայն դվին, կոնե ես լավ վլուտ կնվակեի և լավ մանդոլին։ Եվ այնքան լավ կնվակեինք մեր ուսուցիչնալ բարոն Հմայակ Փանոսյաններ, որ ինքը ժամանակին Հաբեշիստանի թագավորին նվակողը եղած էր, գզարմանար մեր դաղանդին վրա, որ առանց կարդալու, առանց ընելու, լսելով այդ Բեթովենեն չարդասեն կնվակենք։ Սիրելիներ, ես ոչ թե մեզ կկովեմ, ապա ես Աստված կկովեմ, որ մեզի դեղմը հասցուց տաղանդներով օժդեց, ասա դերոջ անուն օրդյալըլա, ամեն ձևով։ Արփի, գնաս մեզի համար մը երգել։ Ինչ երգեմ, ինչ երգեմ, Գարին, օգնե ինձ։ Դերը կարող է ինձ մով անթիվ հրաշներ կործել, եթե խնդրեք նվիրվիլ, գնդունի խնդրանքը։ Դերը կարող է ինձ մով անթիվ հրաշներ կործել, եթե խնդրեք նվիրվիլ, գնդունի խնդրանքը։ Այո, այո, այո գսե մեր դերը, կործիս համար սրպեցեք, բաղը ձեր մեջ պիտ կործեմ, ձեզ մեջ, ձեր մեջ մեծ հրաշքներ։ Այո, այո, այո գսե մեր դերը, կործին համար սրպեցեք, այսօր քեզ մով պիտ կործեմ, քեզ մով, քեզ մով մեծ հրաշքներ։ Ամեն, ամեն, շատ շնորհակալ եմ։ Լավ, հարցումը կա, որ շատ կուզեմ հարցնել քեզի։ Լավ, դու բզիկ էիր, աչազուրկ էիր, բայց եթե որ մեծար փնավ չընդվզեցար ասազո, չփարգացար իր մեջ, չսիր ինչու ինձ ասանք եղավ։ Այո, պետք է ասեմ, որ անգեղծ ապար, այո, շատ ընդվզեցա։ Ոչ թե մեծնալ ես վերջը, երբ որ բադանի էի արդեն ընդվզելու սկսա, քանի որ խելքս սկսավ հասնիլ։ Ես ասի, որ միշտ կսեի, որ դեր Իսուս, ես ինչ արերեմ, որ իմ աչքերս արերես։ Մեղ չեմ կործած, երեք տարեկանիս, փամբը չեմ քիդեր, երեք տարեկանիս, մեղ չեմ կործած, ինչու համար աչքերս արածես։ Եվ քանի որ ես քիշերոթիկ կաբրեի, և իմ եղբայրներս, քույրերս մամայիս հետ ձողքիս հետ կաբրեին, և ամեն անգամ կտեսնեի, որ իրենք դեդրագ ունին, կգարտան, մադիտ ունին, ես այդ բաները չունիմ, ես միայն քորձիկով կգնամ քրել, ձագելով կգնամ քրել, մատներովս կգնամ գարտալ, Երանի Սուրբ Գիրքս հետս լար և գարտայի, ադիգամիտ կերնիս չեգավ, that's okay, այսինքն շատ կընդվզեի, ուրեմն, երբ որ քիշերները անգողին երթայի, առանց նալու չեմ հիշեր, որ ես օրմը բարգեր եմ։ Մեր պատասխանատուն գուքար անգողին մեր մագս վրա ես կնե դեր կսեր Արփի նորեն գուլասկոր, նորեն գուլասկոր, Հիսուս քեզի գսիրե, Հիսուս քեզի պիտի օգնե, որ չափոր մեծնաս, ուրեմն անշուշտ ասանքով դպրոց ալկացի, երդասարտ եղա ավելի, այնադեն երբ որ երդասարտ եղա, շատ ավելի դժվար էր կյանքս, շատ, քանի որ երդասարտ եղա, փապակները ուրիշ տեսակ կլան, միտքդ կուքա, որ թուն օթոր մի չի գնաս քշել, թուն մի չի ամուսնանաս, թուն ոչ միտ գրնաս ուսում արնել, ոչ բժիշկ մը, ես ալ շատ կսիրեի նրս կամ դոքտորը լալ, շատ շատ ադիգա ինձի պան էր, որ հիվանդներուն հոգ տանիմ և այլն։ Կտեսնեի այդ զվիցերյացի զույքերը, որ ինչ սիրով էին, բայց ես անոնց մեր փոլորեն հերու էի, ինձի շատ դժվար էր։ Յանի այնքան դժվար էր, որ կործս հագարակ, որ շատ լավ էր, ինձի հոն եկ, որ դպրոցս ավարտեցի, լավ կործ տվին, լավ պաշտոն ունեցա, բայց ուրախ չէի։ Այո, միշտ կաբաշխարեի, բայդանի եմ, կսան տարեկան եղա, աբաշխարեցի, և միշտ կխորեի, որ եթե աբաշխարեմ, աչկերս պիտի բացվին, բայց չի բացվեցավ, սատանան գսեր դեսար, օրե, աբաշխարեցիր, ինչ եղավ, թուն միան Աստուծո մեգը բախտասկոր։ Բայց երբ որ երդասարտ եղա, օրմը այնքան հուսահատած էի, այնքան հուսահատած էի, վեր դունս մտա, սենյակս անգողինիս կովը, ձունգի եկա, լալով, լալով սկսա աղոթել, դերսի, ասիկա ես չեմ ուզեր գոր ասկյանքը,
Երբեմն օքեյ եմ, երբեմն օքեյ չեմ, երբեմն ուրախ եմ, երբեմն ուրախ չեմ։ Հաճույք ինձի մասնավոր փամը արե, որ ես քեզի մոտ եմ, այլևս քեզ մեջ չի պաշտվիմ, աշխարհային բաները ամենը մեկտից եկեմ, ունայն ուրախությունը, ունայն փափակները, քանի որ ասում ամենը ժամանակավոր են։ Ուրեմն ես ծունգի եկա, սիրելիներ, եւ աղի արցունքով միտքս եկավ Ժան-Մարկ եղբոր քրած երկը, վշտաց աշխարհեն քեզ կաղաղակեմ։ Այդ երկը երկեցի լացի, երկեցի լացի, վերջը 119-րդ սաղմոսին կարծեմ 60 կամ 61-րդ համարն է, որ գսի աղեկ եղավ ինձի, որ վշտացա, որպեսի քու օրենքը տեսնեմ, այդ համարը Աստված հայրիկս միտքս բերավ։ Եվ նորեն 119-րդ սաղմոսին 92-րդ համարն է, որ չափուր գհիշեմ, նորեն միտքս բերավ, եթե քու օրենքդ իմ ուրախությունս չլար, ես իմ դրդմությանս մեջ գործված պիտի լայի։ Ով դերսի ես քու խոսքդ գիտեմ, 4 տարեկանեսի վեր հոգևոր շրջանակի մեջ կմեծնամ, ամեն անգամ պաշտամունքներու ներկա գլամ, ամեն անգամ Սուրբ Գիրքի սերդողություն կնենք, Սուրբ Գիրքի տաս կառնենք, ինչու գհուսահատիմ գոր, ինձի հույս տուր, ով հույսի աղբյուր, ասանք դերոջը արջե մինչև արդու ձունգերուս վրա մնացի, եւ Աստուծո մեջ խնդրեցի, որ ինձի օգնե։ Եվ անիկա եղավ, երբ որ 32 տարեկան էի, սիրելիներ, դերսիս բռնեց, Եվ արդգևերջը չիլացի, արդգևերջը չընդ վզեցա։ Եվ չեմ զղջար, որ լացեր եմ, բայց հիմա չեմ զղջան, որ լացեր եմ։ Հիմա գսեմ ինչու աճապ պետք է լայի, ինչու աճապ իմ սիրելի բաշտելի Հիսուսիս հետ պետք է վիճապանություն ունեի, որ ինչու սխալ է, միթե ստեղծվածը գրնա իր ստեղծողին ասել, զիս ինչու այսպես ըրիր, ես ով եմ, որ իմ Աստուծուի սկսեմ, որ ինչու դեր է սկսա դերոջ մեն ներողություն խնդրել, եւ բոլոր կյանքս փոխվեցավ, երբ որ քոզի ասպարեզի մեջ նեի եւ շատ մարդոց հետ կապ ունեի, ինձի ասին, որ երբ որ հաջորդ օրը զիս տեսան քոզի գլուխ, ասին Արփի, թուր փամ մնես, շատ կփայլիս գոր, ասի Սուրբ Հոգի զիս փայլեցուց, քանի որ Սուրբ Հոգի իմ մեջս է հիմա, Գաբրի, եւ միշտ կսեի ով դեր, Ձին սիրտս մաքուր բահ է, ով դեր զիս երես հետ մի չկեր, քու Սուրբ Հոգիդ ինձ մեն մի հաներ, որպեսի ես կարենամ ուրախ ապրիլ, եւ քեզ կարապալել, եւ քու մեծ գործերդ հրաշքներդ պատմել, եւ բիդի պատմեմ, երբ որ դեղը կա, բիդի պատմեմ։ Եվ այսպեսով սիրելներ աբաշխարեցի, եւ հիմա շատ ուրախ եմ։ Մի կարծեք, որ աշուշտ սկացումները սկացին, քանի որ դժվար է չտեսնելը, գիտեք, թիմացս մեկը գել է, Եվ չեմ ճանչնար օրինակ համար, այն օրը Bible study-ի մեջը մեգու մետ մի խոսեի երկու շաբթյորը, որ ես Ռիտա Քրոջ Bible study-ին հետ կմասնակցեմ, որ շատ կսիրեմ հոն երթալ, մեգուն հետ կխոսեմ, որ դիկրանուհի ասելով, միջտեր մարի քույրն է, ասի որ գներես, ասի ես խորեցա, որ դիկրանուհին է, բայց Չիլացի, ուրիշ անգամ առաջ գուլայի, չեի ուզեր, որ մեկը ինձի դեսնե, որ ես չեմ դեսնել, գպախիի, բայց հիմա այդպես չէ, բսի գներես, չի դեսա, իմ հանցանքս չէ, եթե խոսեիր, ինձի ասեիր, որ արփի ես եմ, միտ լսեի, քանի որ ես ագանչով կհասկնամ մեգումը ցայդը, հիմա Գարինին ցայնը ես լսեցի, քան անգամ լսեմ, գիտեմ, որ Գարինն է, որ հետս կխոսի, անակ որ դերը մեկ փանգարն է, ուրիշ փանգուտա, փարքը նաև Սուրբ Աստված։ Տուն հրաշքես, դերը քեզի ոչ թե քեզի ներսը դա բժշկեց, այդ մեր ժվազության հոգին հանեց, ինչպես որ սիր առաջ կնեղվեի, սխալեի, բայց հիմա շատ բարձի արիր, որ դիկրանուի քույրը չէ, կամ Մարիամ քույրը չէ, կամ դերը քեզի ադիգայալ քեզի զորացուց այդ բաժինին մեջ։ Լավ, լիպանան գուրանոց գյանքըդ, եվ հիմա Ամերիկա ես, ինչպես Ամերիկա եկար, երբ եկար։ Ես երբ որ գուրանոց էի, պատերազմը սկսավ, բավական դժվար օրեր անցուցինք պատերազմի մեջը, հակառակ որ ես չէի վախնար, բայց նորենալ գվախնայի, քանի որ շատ դժվար օրեր էին, ասը ֆեդայիները ամբողջ գուրանոցը մտան,
թալանեցին եւ մի քանի հոգի մեկտեր հոն էինք ես որպես երիտասարդ աղջիկ այնադեն կոնե 39 կամ 40 տարեկան էի շատ կվախծա եւ երբ որ մամ քույրսալ հոսեր վերջը մամաս եղբայրսալ ամերիկա եկան այնադեն ես որոշեցի որ աշուտ ամերիկա եկած կածածեի իրենց այցելության հոն ինձ շատ բաներին որ անպայման ստիպեցին ծնող մամաս եւ քույրս եղբայրս որ կորձը ցկի այլևս հոս ամերիկա եկուր ես սի չի չեմ կար բայց ուզեցի որ դերոճմե լսեմ երբ որ ամերիկայի մեջ դեի եւ քիշեր ամեն կողմ լրությունները բոլորը կնացան ես ծունգի եկա ամբողջ քիշերը ծունգերուս վրա եկա Եվ սի դեր Իսուս, ես կուզեմ քեզ մե լսել, որ կորձս Բեյրութի մեջ շարունակեմ, թե ամերիկա կամ, թուն ինձի ըսե։ Հավատացեք սիրելիներ, դերը ինձի խոսեցավ, ինչպես որ օվկիանոսին ձոբուն ալիքները գքորան, անանք զորավոր, քորացող ալիքի ցայն մը լսեցի, որոդում կարձեցե ըսավ աղջիկս արփի ամերիկա եկուր։ Սի որ Okay, ըսի որ արդյոք ըսի ես ինձ գմտածեմ որ իմ փափակս է ամերիկա կալ անոր համար ես աս ցայնը ինձ եկավ եւ փամը չսի հաջորդ օրը իմ ներուս փայց ա ցայնը ականչես դուրս չի քնած հաջորդ քիշերը ես նորեն ծունգի վրա մնացի եւ ըսի դեր այո դու ինձ խոսեցար բայց ես մարդ եմ արդյոք իմ սկացումներովս կդարվիմ Հաջիս եթե թուն է իր, հաջիս մեկ անգամալ ինձի խոսիր եւ դերը խոսեցավ նորեն նույն ցայնով, նույն բարերով եւ ես որոշումս արի եւ ասի որ պիտի կամ ամերիկա, ասի որ ինձի ոչ ալիվս ուրեմն մի երթար թքեթտալ one way եւ այլն, ասի որ ոչ, ես պետք է երթամ, որ գործս հացնեմ Լավ իմ դերս մեګه գարկատրեմ որպեսի հանկիս խղճով քանի որ ես հոգևոր եմ պետք է որ հնազան թլավ աստուծո եւ օրինավոր քանի որ դերը գուզե որ մենք ամեն բանի մեջ որչապ որ գարելի է գադարյալ ընլանք եւ իդ Բեյրութ վերաթարցա ամեն կորձերս գարկատրեցի դերս շատ լավ մեګه կտնվեցավ փարք աստուծո եւ ուրախությամբ ամերիկա եկա ուրեմն երբ որ ամերիկա եկա գիտեք նոր դերեր նոր միջավայր ամեն փանդոր փամը չեմ գիտեր եւ քիչ մտժվար օրեր անցուցի քանի որ վերջապես գրին քարտ ունիմ տուրիստ եգերեմ եւ այլն եւ այլն ուրեմն վերջը նյու ջերսի մենք եկանք առաջին անգամ բայց վեդո ես գիտեի որ կալիֆորնիան շատ ավելի հայաշատ դերմնե Մանավան Փասադենան դոկտոր Չորբաջյանը ինձ ասա որ արփի երբ որ երթաս ամերիկա Փասադենա հաստատվիր քանի որ հոն եղբայրության եկեղեցին կա ուր որ ես հիմա գհաջախեմ իմ դունս է իմ ընտանիքս է 30 տարի այս եկեղեցին մեջը գաբրիմ եւ եկեղեցին փարիկները գտեսնեմ զարազան փարեգամներ ունիմ բոլորը ինձ աչքեն բոլորը իմ ամեն փարիս մեջ ամեն փանսին դերոճ շնորհքով առաջ դերը վերջը իմ եկեղեցիիս անդամները եւ այսպեսով եկա Փասադենա հաստատվեցա ուրեմն սկսա աս եկեղեցին երթալ ինչպես որ սի եւ շատ ուրախացա որ դուն մնա կդանք եկեղեցիին մոդերը աշուշ դժվար էր 13 դուն փոխեցի քանի որ ամեն մեկ դուն երբ որ գլսեինք որ ավելի աժարե կփոխեինք բայց գսեինք որ դերը դորը լավ է բարի է որ մեզի դունգը գտնեգոր ավելի աժան այո դժվար էր մի քանի դարի գրին քարտ չունեցա բայց գրին քարտը սալ շատ հրաշալի երբով դերը գարկատրեց նույնիսկ գրին քարտ չարած կառավարությունը ինձ տրամ դալու սկսավ որ ադիգայալ շատ մեծ հրաշք էր եւ հիմա փարք դերոջ ես շատ լավ եմ կառավարությունը ինչպես որ բոլորը թոշակարդեն ես ալ թոշակարդեմ սեքշն 8 ունիմ ուրախ եմ քանի բգարոջեմ մեդիկալ մեդիքեր ունիմ ասոնց համար ես ամեն օր աստուծո փառք ուտամ եթե Բեյրութը լայի ես այս բոլոր բաները զրկված պիտի լայի մանավանդ հիմա բայց ես հոս
Ճիշտ թակավորի աղջիկա ես գաբրիմ եւ ինչ մեզ որսի եկեղեցիմը ունին որ ինձի շատ կոգնեն եկեղեցիեն ետ չեն ցկեր ամեն անգամ որ եկեղեցի գերտամ նույնիսկ ոմանքան որ իրենք սիրենք կամիտ կամիտ ըրածին ինչ որ կամիտ ըրածին որ այսօր 5 շաբթի ես կդանեմ 2 շաբթի 1-ը գիրագյոր Գիներոյի գիրագյորը մեկը եւ ես միշտ կսեմ որ սիրելիներ ես փախտավոր եմ առանձնաշնորհված աղջիկ եմ դերու ցգոմեն քանի որ դուք ամեն մեկը թերևս միայն մեկ օթո ունիք երկու օթո ունիք ծերդունի մեջ ես դասնյակ օթոներ ունիմ ամեն անգամ մեկ օթոյով գերտամ կուկամ եւ ամեն անգամ կսեմ որ շնորհակալ եմ քու սիրույթ համար շնորհակալ եմ որ քու օթոտ գեզով Բենզինով չի քշվեցավ, քու օթոտ սեր լեցուն է, այդպես եղավ։ Եվ ասանգով շատ ուրախ եմ, բանի մը գապագաշ չեմ, նույնիսկ եթե շուգար ուզեմ երթալ, անիգայալ դանող պերող կունենամ, հարազատ եղբայր ունիմ հոս և եղբորս կինը, անոնք կալ իմ դունիս մոտն են, այդ հրաշքնալ աստված ինձի ծուծուց, Եվ այդ հրաշքնալ ես գվայլեմ, որ մեկ բլակ անտին է եղբորս տունը, կալելով գրնամ երթալ, և Ամեն օր ալ գկալեմ աստծո շնորհքով աս բզդիկ լույսովս դերը ինձի գոգնե մինչև այսօր այո նույն ճամփան գկալեմ սիրելիներ քիցեք նույն ճամփան 20 տարի է աս դունս եմ նույն ճամփան երթամ գուքամ որտեղ ուրիշ ճամփա չեմ քիդեր եթե աչ կամ ցախ խոտորիմ կգործսվի փորձեցի մեկ երկու անգամ գործսվեցա բայց նորեն աստված Դեսրին եկեղեցի են դիմացս հանեց որ ինձ դուն բերեն անորը մար նույն ճամփան կեր երթապ բայց անչափ ուրախ եմ որ գրնամ այդ ճամփան քալել եւ ամ փոթ ճամփու ընթացքին գաղոթեմ ով դեր ունի ամեն փարիս մեջ ամեն փանսես իմ աղոթքիս բահը ադիգայե նույնիսկ հիվանդ լամ չեմ ուզերած քալերը սանցնել որտեւ իմ աղոթքիս բահն է ադիգա որ մեզ աստծո հետ արամցին լամ ոչ տելեֆոն լսեմ ոչ մեկը թուրս սարնե Կուզեմ մինակը լալ, միայն Հիսուս եւ իր ամեն օր իր փոլոր ըստորոքելիները ամեն օր մեկ-մեկ հիշելով իրեն փառք կուտամ եւ միշտ կաղոթեմ ով դեր աչքիս համար եւ իմ փոլոր աչքերուս համար որոնք ինձի գծարային իրենց անդամները ի սպաս կտնեն շնորհակալ եմ օրտնես իրենք անակ որ ուրախ գաբրիմ հոս փառք դերոջ եւ աշուշտ մարտինգ երբեմն հուսահատ կլամ ցավերս ցավ կունենամ գրնագի ցավ եւ այլն ասի ամեն մարդ ունի ոչ թե որ ես աչազուրգ եմ ասելով ոչ միտելա քանի որ ժամանակի ընթացքին մեր մարմինը գմաշի բայց կարեւորը հոգիս թող չմաշի հոգիս թող ամեն արդի քուրիկ գուզենք օրնել քու հոբիվը գնաս անունը հիշել որ այդքան գիտես երես քու հոբիվը եկեղեցին հոբիվը Օ՜, եկեղեցիս հովիվը, որ այո, մի քանի հովիվներ ունեցա ես, երբ որ հոս եկա, առաջ վերաբատվելի Ջո Մաթոսյանն էր, վերջը Սամյել եղբայր Թամբակյանն էր, վերջը Գալվին եղբայր Սաղրյանն էր, հիմա ել շատ սիրելի մեր բատվելին, բատվելի Վաչե Էկմեկչյանն է, որուն դիգիննալ Լենա Էկմեկչյանը ես իր մանկութերեն կճանչնամ, քանի որ Բեյրութի գուրանոցին պատկամապեր եղբայրն էր իր հայրը, որ քրեթե ամեն երեք շաբաթ անգամ մգուկար եւ մեզի կքաչալեր էր իր խոսքերովը կքարոզեր եւ լենալալ գուկար բզդիկ աղջիկ եւ հոն մեր գուրանոցը Արուշիկ Բարդեսմ ունեինք, պատիկներով լեցուն, իր ընկերուին հետ գուկար կխաղար եւ այս ադուլ լենալ մաստավոր ինձի հերացայն նրավ, Եվ ինձ սա որ լսեցի, որ ասանք հարցազրույց ու մտնես, իսկ քաչալերեց, մխիթարեց, աղոտ գաղոթեմ քեզի համար սա, որ ինձ շատ ուրախացուց։ Աստված օրհնե իրենց եւ բոլոր հովիվները, որոնք ու ցանկիտ մեջ իսկապես մեծ ասեսություն ցկածեն իրենց ցանկովը եւ իրենց կորձովը։ Արփի, ինչպես բայց առանցին գնես դունի մեջ, երբեք չես տեսնար, ինչպես դունիդ մեջ, ինչպես ջաշը թունկեպես, անալ թուն գնես, ինչպես գնես։ Ես նախ ասեմ, որ այսուտ կսի, որ ինչպես քիչ մը գտեսնեմ, ես իմ դունս գրնամ մաքրել, բայց հիմա քիչ մը դժվար է, ուրեմն եղբայրս գուկա ինձի քիչ մը գոգնե, ես ճաշ չեմ եպել շիտակը, որտեղ ճաշի պնավ արի չեմ ունեցած, որ ճաշ եպել սորբիմ,
Քանի որ ունիմ աչաձուկներ կամ որ ճաշկեր են, փաթկես առաջ քիշերոտիկ մեծա, վերջը երբ որ մեծա արդեն սկսա աշխատելու դունս շատ մոդեր մամաս կեփեր, հետո հոս ամերիկայ եկանք մամայիս հետ ապրեցա մամաս կեփեր, հիմա յալ եղբորս դունը շատ մոդե, եւ անակ որ եղբայրս ինչ որ եփեն ինձի կուտան, ես առանցին չեմ շոփինգս կնեն ամեն ինչով, բարեկամներ ոմանք գիտեմ որ ես ինչ կսիրեմ, Աճաշերեն եփենն է ինձի գպերեն, մի պերեկ կսեմ, բայց նորեն մեկը ռիտան է, գիտեմ որ ես բլվուր կլավ հավը շատ կսիրեմ, միշտ եփենն է ինձի գպերե և շատ գպերե, որպես լավ կշտանամ երկու անգամ բան գպերե։ Դերը իմ սարնրալս ալ գործն է սիրելիներ, ասիկա ամենը ես հրաշկով գաբրիմ, իմ դանս մեջ, դունս անուշիկ է կսիրեմ, պլենտներ ունիմ, մեկ անգյունս, գսիրեմ ասան քոզի դուն, հայ Հայաստանի նորեր ունիմ, շատ ասկասեր եմ, ինչպես որ բոլոր հայերս, Հայաստանը շատ գսիրեմ, միշտ կմտածեմ և լիբանանին հետս պադեր կերածեմ դունիս մեջը, և գաբրիմ, կոգնեն անշուշտ, բարեկամներ ինչպես որսի աչք կլան ինձի, կոգնեն ճաշս և այլն, ամեն ձևով դերը ինձի կոգնեն։ Քանի որ գյանքդ իրեն հանցներես լման, ընդունած ես իրեն ամեն պայմաններով, դերը քեզի օրմը, բանիմը բագասություն չէ ցկած, իսկապես հրաշք ես, իսկապես… Այո, քանի որ գսեմ, որ դերը իմ հովիվս է, ես բանիմը կարոտություն միրիչուն են, ես չեմ ունեցած, և չունիմ, և միշտ գսեմ, աստված իմ ապավենս է, հերթս է, բանիմը կար միջը լավ, գիտեմ իրեն կվստահիմ, իմ արևս է, վահանս է, ամեն բանս է դերը։ Ամեն, լավ, ինչ ունիս վերջին խոսք ասելիք, բոլոր անոնք, որոնք քեզ կտիդեն և սկանչացած են կուվգայությունով էդ, ստայեմ։ Ես մեկ խոսք կուզեմ ասել բոլոր ժողովրդին, բայց մասնավորապես իմ աչազուրկ փախտագիցներուս, որ իմ աչազուրկ փախտագիցներս, եթե դուք դեր Հիսուս Քրիստոսը չեք կդած, որպես ձեր անձնական փրկիչը, զինքը չեք ընդունած, որպես ձեր դերը և փրկիչը, կխնդրեմ ձեզ մեր, որ ընդունիք, որպեսզի դերը ձեզ իր Սուրբ Հոգիով լեցնե, և ձեր մեջը ուրախություն, հույս, սեր, մխիթարություն, քաչալերություն տնե, քանի որ առանց Հիսուսի դժվար է ապրիլը։ Բնավ հուսահատ մի ըլլակ, բնավ մի ասեք, որ խավարի մեջ ապրիլը դժվար է, այո, խավարի մեջ ապրիլը դժվար է, ամեն մեկուս համար, ինձի համար էլ դժվար է, բայց դերը մեր խավարը լույսի փոխե, մեր խավարը գլուսավոր է դերը, եթե մեր հոգիին աչքերը բացեն, մենք արդեն կտեսնենք, օրը մեկ բան մեզի համար նշանապան թողնա, որ այս աշխարհի նեղությունները, դարաբանքները, չտեսնելը, բան մը չէ քալու պարքինքով, շատը քնած, քիչը մնաց, ես հիմա 74 տարեկան եմ, և ապրեցա, բանիմը գարոտ չեղա, առանց տեսնելու ապրեցա, բայց գիտեմ, որ մի քանի տարի են, թերևս հիմա խոսած ադեդս, թերևս քիչ վերջը, դերը չքով մի երթամ, և առաջին անգամ իր փայլուն երեսը մի տեսնեմ, իրեն ձունգերուն արջև բիդի ինամ, եվ բիդսեմ դեր պարկ կեզի, կեզի գվայլ է պարկ պատիվ, ինձի գվայլ է երեսի ամոց, բայց պարկ կուտամ, որ դերը իմ ամոցս խաչին վրա արհամարեց, և իր արյունովը զիս կնեց, զիս իրեն զավա գրավ, անակ որ սիրելիներ կաչ եղեք, դերը կաչություն կուտա, ինք արդեն մեզի գսե, որ նեղություն բիդունենակ, մեկը աչազուրկ, մեկը խուլ, մեկը անդամալույց, մեկը աս, մեկը ան, բայց գսե բիդունենակ, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարհի հաղթեցի, Հիսուս հաղթեց, մենք էլ պիտի հաղթենք, աչքի գուրությունը դժվար է, բայց մեծ բանը չէ, երբեմն կմտածեմ ես, սիրելիներ, լավ որ ականջներս կլսե, թե ոչ ես պիտի գրնայի հաղորդակցիլ բարեկամներու հետ, միշտ բանը տեսնենք, լավ բանը տեսնենք, լավադեսը լանք, որպեսի ավելի ուրախ ապրինք, ես անորամար միշտ գժպտիմ, մարդիկ ինձի գսեմ, որ Արփի քեզ դխուր չենք տեսնել, գսեմ ինչու դխուրը լավ, Հիսուս իմ սրդիս մեջն է, Հիսուս ինձի ուրախություն կուտա, խաղաղություն կուտա, անանք որ քաչը լանք, ականչ ունիմ, մյուզիկ մտիկ կնեմ, երգեմ, և երգեր մտիկ կնեմ,
Baştamuk batkamner mıdik gönem. Ayo internet çem gönder kor azigın. Facebook, kam hima Zoom, computer, as paner inzi hamar çem kider yes. Paets vnaş çuni. Bir dere yet bor yergik mıtnem. Bir çıse bor arpi tun yergik bir çi mıtnes. Computer çeyir kider, Zoom çeyir kider, Facebook. İç kitten basak paner bir an gülüsem. Paets yes kidem bor. İm tıgar ma sirdobus hokiobus vor zinc im sirdis mech entunerem der zis bidi entuni ir kova alora marzeli ner kach yerek amen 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 lav guzes ortu chap agot kma anel yek da vor hayr vor kach shora galem kes me ais mets arats da shori me amar shora galem vor ofter tunim hedes yegar Եվ ինձի խոսիլ դվիր, եւ ինձի փարեր դվիր, օգնեցիր, որ խոսիմ եւ քեզ փարապանեմ։ Իմ միակ նպատակս է օգնել, որ քեզ փարապանեմ, վգայեմ եւ քո մեծ գործերդ պատմեմ, ինչ որ ինձի գնես։ Եվ շնորհակալ եմ, որ օգնել, շատ անգամ ինչպես որ գիտես, սկսեմ շնորհակալ եմ, որ չեմ տեսներ, քոնե վգայելու առիթ ունիմ։ Քոնե երբ որ բժշկի երթամ, երբ որ ուրիշ դերմը երթամ, գրնամ հոն ամբիչապես դերոջը մասին խոսիլ, քանի որ թյուրին է ինձի վգայել, պերանը սպանալ, ես չեմ դեսներ, բայց գրնամ վգայել, բայց գրնամ ուրախ եմ, բայց ասանք եմ ասիլով, դեր պարկ կուդամ կեզի, դուն սխալ պանչեսներ, դուն շիտա գրած ես, գորդեմ ով դեր կեզ, կու սուրպ անունդ գորդեմ, որդե գարինը եւ իր ծառայությունը, եւ դուր որով դեր աստգար բարերս, ամեն ինչ որ խոսեցա օրհնությունը լամարտոց եւ մխիթարվին աչազուկները քաչալերվին եւ ով դեր Հիսուս օրհնված եւ մենք հիմա իրար մեջ քաշտվինք Փեռնիս խոսքերը ու սրդիս խորհուրդը քու արչեմդ ընդունելի ըլլա ով դեր իմ վեմս ու փրկիչս ամեն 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 Սիրելիս վստահ եմ, որ օրհնվեցար եւ շատ բաներ դերը քեզի տվավ, շատ բաներ սորվեցար, շատ բաներ ամոթով զգացիր, բայց հոգ չէ, այս առիթներն են, որ մենք ինքնիս կքննենք եւ մեր դժվարությունները Հիսուսին կբերենք եւ մեր ամեն դժվարությունները իր ոտքերուն կհանցնենք, լման հանցնել առանց կասկածի եւ ինչպես որ դերը բահեց իր աղջիկը իր արժեքավոր աղջիկը եւ բանի մգարոդություն չունեցավ նույն դերը բոլորիս կնեզադողություն չներ պարզապես հնազանդություն եւ հանցնվիլ իրեն ամեն եթե տուն այս վգայութենեն օրհնվեցար խնդրեմ քեզ մե որ բաժնեցիս որքան որ գրնաս որովհետեւ իսկապես ոչ թե միայն խոսքեր են այլ գյանքով են գյանք կար աս խոսքերուն մեջ, ճշմարդություն կար։ Շնորհակալ եմ Արփի քույրիկ, դերը քեզի օրհնած է, ավելի օրհն է, եւ դերոջքով դարիք չի գա։ Ուրեմն ես չեմ զարմանար, որ մա լսեմ գարթամ, որ դերը քեզի ինչ նոր թուրներ բացավ ծառայության։ Դերը օրհնե փոլոր այդ անձերը, որոնք քեզի օրհնած են եւ սեր գուդան, լավոր մենք ալ սորվինք իրենց մե։ Շնորհակալ եմ Ռիտա քույրիկ, քո աս ծառայությանը համար անգամ եւս եթե տուն չլայիր, պիտի չկարեն այն գնել։ Շնորհակալ եմ Հովիվին համար, որ իր եկեղեցին դրամատրեց։ Օրհնված մնացեք, բարի շաբաթաբերջ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, դերը բարի է եւ հավատարիմ է։ Ամեն։ Ամեն։